Առողջ մարմին արթուն միտք կազնիվ հոգի։ Այս կարգախոսով էր իր սաներին կրթում միջին արևելքի մարտարվեստի ամենամեծ դպրոցի հիմնադիր Մաստեր Կարոն։ Բացառիկ ուսուցիչը կրթեց Սփյուռքի մի ամբողջ սերունդ։ Հայ երեխան արիական մի դլա, չէ՞ դուք չարթեր մեզ, շատ բարձ է։ Մենք մնացինք մեր այդ շիղի հերոսների այդ ճանապարով, պաշտպանել հողը, փանակ ունենալ։ Եվ այդ մեկը Սփյուռքի մեջ հետաքրքիր էր։ Երևի առաջինն է այսպես բան մտածող, քանի ունենք մենք խոմենտմեն, բարեկորձական, էջի, ունենք շատ միություններ, որոնք մարդարվեստ չունեին այն ադեն, բասկետ, ֆուտբոլ, թենիս։ Ես բացի մարդարվեստի քիզը, որ ու մեջ կդրվեր երեք կարևոր բան, եւ նշանապան եղավ այդ երեք. առողջ մարմին, արթուն միտք, ազնիվ հոգի, այսինքն հայ երեխան պիտի մարմնով առող լար, այսինքն մարզվեր, բարաբեր մի հայ հայրի դեմ ասում էի, մտքով պիտի լար արթուն խելացի, քանի եթե մարմնով հզոր ես, բադը կմտնես, ավելի վտանգ կդառնաս։ Ուրեմն մարմնի վրա պիտի իշխեր միտքը, այսինքն հայ երեխան պիտի լար ուսանած աշխարհի ամեն գրոնկների մասին, փիլիսոփայությունների մասին, աղանդերի մասին, որ աղանդավորների մեջ չմտներ։ Եվ ամենը կարևորը, որ մը ղեկավար դառնար լալ ազնիվ ի ժողովրդի անդեմ։ Առողջ մարմին, արթուն միտք, ազնիվ հոգի։ Կունֆուի մեծ վարպետի պարգևները շատ էին դիտխոսները բազում։ Դրանք ցուցադրելուց ասում էր, ժամանակը քիչ է, իսկ այս թղթերն էլ ամենուր։ Մասերը ուներ յուրահատուկ փիլիսոփայություն կյանքի ամենատարբեր երևույթների եւ հայրենիքի նկատմամբ։ 74-ին այդ երեք ես իմնեցի։ Այսօր դուք այդ երեքի մեջ արդեն ապրում եք։ Ավասին թիմացը արատն է, միս կողմը արակածն է, միս կողմը արալերն է։ Նորեն եկանք երեք այպերի մեջ, արարատյան արյական ասպետների, մեր նախնիկների կերեզմանները հոս են, նվադակներ այպ երեքի պիլիսովայտունը պացահետ են, առողջ մարմին, արթուն միտք, ազնիվ հոգի, արարատ, արակած, արալերան շրջանակ հավաքվենք, նոր հայրենիք կերտենք, Սփյուռքը վերադառնա Հայաստան և հզոր հայրենիք կազմի։ Նրան ճանաչում էին Հայաստանում, Արցախում և Սփյուռքում։ Կատարած գործերի մասին խոսում էր իր օրինակով աշխարհի տարբեր կետերից հայերի կանչում հայրենիքում հաստատվելու համար։ Պատմում երեք այբերի՝ Շուշիի ծաղկեցման ու հայրենիքում հանգիստ կյանքի մասին, բայց նա տեսավ այն, ինչ երբեք չէր կարողանում պատկերացնել։ Շուշին նրա սիրտն էր, որն էլ այսօր դադարեց բաբախել։